յուրաքանչյուր մարդ փափագում է, ցանկանում է հոգու ջերմություն։ Ոչ միայն հոգու ջերմություն, այլ բան ջերմություն, օջախի ջերմություն, հայրենիքի քաղցրություն և ընդհանրապես աշխարհի խաղաղություն, որտեղ խաղաղությունը մարդու հոգու փափագելի ցանկալի իրողությունն է, որտեղ դրախտը հենց խաղաղության մեջ է, չներ դրախտի առանձնահատկություն, այն խաղաղությունն է, օրհնությունն ու ներդաշնակությունն էր, որ կար դրախտում, դա իր ամենամեծ գանձը դրախտ։ Եվ Երուսաղեմ հենց դրախտի օրինակն է, որ նշանակում է խաղաղություն։ Բայց ինչպես ձեռք բերենք այդ ջերմությունը, այդ խաղաղությունը, այդ ներդաշնակությունը։ Խաղաղություն նախ մեր հոգու մեջ պետք է ձեռք բերենք։ Եթե մարդ ուզում է իր տանը տաք լինի, նախ եւ առաջ պետք է դռները, լուսամուտները հերմետիկ փակի։ Եթե դռներն ու լուսամուտները ճեղքեր ունեն, ապակիներն են կոտրված, ծխնիները լավ չեն ամրացված, դուռը լավ չի փակվում, պատուհանները լավ չեն փակվում, ինչքան էլ ուզում ես դու ջերմացրու քո տունը, չես կարողանում ջերմությունը երկար պահել, անմիջապես սառում է։ Անընդհատ վառարանը ջերմացնում ես, ջերմանցում ես, փայտ ես գցում, բայց ինչքան էլ դու տաքացնում ես, այնքան արագ սառչում է, միշտ չես կարող վառարանը փայտ գցել, պետք է նախ ապահովես դռների ու պատուհանների կատարյալ հերմետիկ ծածկվելը։ Հիմա ի՞նչն է տունը, ո՞րն են դռներն ու լուսամուտները։ Տունը մեր հոգին է, մարմինը հոգու բնակարանն է։ Եվ յուրաքանչյուր մարդ ուզում է հոգու մեջ այդ ջերմություն, այդ խաղաղություն ունենալ, բայց դրսից պատուհաններ ու դռներ կան, զգայարաններն են, և այդ պատուհաններն ու դռները մտքի միջոցով քամի են առաջացնում, այսինքն միտքը թույլ է տալիս, որ դռներն ու լուսամուտները ճեղքեր ունենան, այն լուրերը, այն ինֆորմացիան, որ դրսից է գալի մեր մեջ, միտքը չի կարողանում հերմետիկ փակել դրանք, և թույլ է տալիս, որ մտնիկ մեր մեջ, մեր միտքը ունի նախապաշարումներ, մեր միտքը ունի մտահոգություններ, որոնք գալիս են աշխարից, մարդու կյանքից, հիշողություններից, ենթագիտակցություն։ Եվ այդպես շատ-շատ անցքեր ունենք մեր մտքի մեջ, և մտքում քամի է միշտ լինում։ Եվ եթե մտքում քամի է, ապա հոգին չի կարող ջերմանել, որքան էլ դու ուզում ես ջերմերանդաղուտ կանել, որքան էլ ուզում ես խաղաղություն ունենալ, մեկ էլ մի ինչ-որ միտք, չգիտեմ որտեղից, ինչ-որ անցքից մի քամի մտավ, մի կողմից մտավ, մյուս կողմից դուրս եկավ։ Մենք պետք է ուշադրությամբ գտնենք բոլոր են ճեղքերն ու անցքերը մեր մտքի մեջ առաջացած, որ հո մեր կյանքի նախապաշարումների, կուտակումների արդյունք, և փակենք բոլոր անցքերը, այսինքն մեղքերի համար լրջորեն ապաշխարություն անցնենք, չթողենք հին հիշողությունները գան մեր մեջ, հին աշխարհի բոլոր կապերը կտրենք, հին մարդուն մերցնենք, նոր մարդ թող կենթանանա մեր մեջ, և դրանից հետո խաղաղվենք ու կնստենք մեր վառարանը կվառենք, այսինքն երբ որ կատարելապես փակում ես քո միտքը դրսի ազդեցությունների համար, այն ժամանակ աղոթքդ խաղաղ է լինում, այն ժամանակ արդյունավետ է լինում, կարողանում ես տաքացնել, ջերմացնել, և այն կարգի ես ջերմացնում, որ անգամ շոք է լինում հոգու տանդ մեջ, ջերմերանդաղոտքդ մնում է քո մեջ, դուրս չի գալիս, քամին չի խանգարում, և ջերմերանդաղոտքը մնում է քո մեջ։ Ուրեմն փափագենք այս հոգու ջերմությանը,
Եվ եթե դու հոգևոր ջերմություն ես ունենում, սեր ես ունենում քո սրտում, ակամայից այդ ջերմությունը փոխանցում նաև քո ընտանիքի անդամներին։ Եվ եթե այսպիսի ընտանիքներ շատ են լինում, երկիրն էլ ծաղկում է։ Եվ եթե այսպիսի երկիրներ, այսպիսի քրիստոնյա թագավորություններ շատ են լինում, ապա աշխարհում խաղաղություն, սեր ու համերաշխություն է լինում։ Եվ ընդհանուր աշխարհի տունն էլ Աստուծո ջերմությամբ է լցվում, սիրով է ջերմանում և լինում է, ինչպես մեր Տերն է Հայր մերի մեջ ասում, թող լինի քո կամքը երկրի վրա, ինչպես երկնքում է։ Աստծո կամքը լինում է երկրի վրա, ինչպես երկնքում է միշտ լինում, համերաշխության ու սիրով։